Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խաչատյան, ելույթի վերջում շատ ճիշտ հայտարարություն արեցի կապիտալ ծախսերի աճ ոչի հաշիվ որակի։ Կարողաբար ասի չեմ ցիտում, բայց միտքը դա է։ Հիմա այն կապիտալ շինարարությունը, ճանապարհաշինությունը, որը իրականացվել է վերջի 3-4-5 տարիների ընթացքում, դրա որակը ձեզ բավարարում է։ Երևան քաղաքում, այսինքն մարդաբոյ փոսեր են առաջացել եւ Ավան համայնքում նույնիսկ բեռնատար էր ընկել նոր ասֆալտած ճանապարհի հատվածում։ Երևան Սևան մայրուղի ես մանտրողների հետ հանդիպման համար մինչեւ Վարդենիս գնացի, հազարավոր փոսեր կան։ Այդ կապիտալ եւ հազարավոր փոսեր եւ նոր կարկատաններ եւ հիմա էլ քաղաքը տեսնում ենք կարկատաններ են արվում։ Ուզեմ ուղղակի անկեղծ ասեք, այս որակը, որը արվում է, ձեզ բավարարում է, թե չէ։ Դուք հասկանում եք, չէ՞, որ հիմա այդ ծակերը փակելու համար էլի ծախս է կանելու, եւ մյուս տարի կամ կառավարության ծրագրի կատարողականի կամ բյուջեի կատարողականի ժամանակ ասելու եք, այսքան փող են ծախսել ճանապարհաշինության վրա, որը իրականում մսխվելու է, որովհետև նախորդի ժամանակ ունեցել ենք խիստ անորակ շինարարություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Նախ, որևէ բան չի մսխվելու եւ չի մսխվում, բոլոր ծառերին համապատասխան պետական բյուջեից հատկացումները իրականացվում են սահմանված վերահսկողության կարգերին համապատասխան եւ կարող եք վստահ լինել, որ յուրաքանչյուր հատկացված դրամի դիմաց կատարված աշխատանքների նկատմամբ որակական պահանջները գտնվում են կարգավորումներին համապատասխան։ Ոչ բոլոր դեպքերում է կատարված աշխատանքի որակը բավարարում, բայց այն ինչ որ դուք աչքով տեսնում եք եւ շատ դեպքերում թվում է, որ դրանք արդեն ավարտված եւ կատարված աշխատանքներ են, որտեղ իհարկե որոշ դեպքերում կարող են նկատվել նաեւ առաջացած թերացումներ, դրանք հենց այն դեպքերն են հաճախ, երբ որ աշխատանքների արդյունքները պատվիրատուի կամ կառավարության կողմից լիազորված մամուլի կողմից որակի պատճառով չեն ընդունվել։ Մենք ունենք այդպիսի բազմաթիվ դեպքեր, իմ գործընկերը պարոն Սանուսյանը այդպիսի դեպքերի կոնկրետ օրինակների մասին խոսել է, եւ մենք ես կարող եմ ուղղակի կարճ պատասխանել, որ բոլոր այն դեպքերում, երբ որ կան որակի անհամապատասխանություններ, աշխատանքների կատարման վերաբերյալ փաստաթղթավորումը տեղի չի ունենում այնքան ժամանակ, մինչև արդյունքը բերվի պատշաճ տեսքի։ Այսինքն շարունակվում է համապատասխան երաշխիքի կամ եթե աշխատանքը դեռևս ավարտված չէ պայմանագրի շրջանակներում կատարողին ներկայացվել այնպիսի պահանջներ, որոնք նրանք պետք է ավարտեն, ավարտին հասցնեն, որպեսզի աշխատանքը համարվի ավարտված։ Հետևաբար ինձ որքանով է բավարարում կատարված աշխատանքի վրա, կարող եմ ասել, որ իմ ամենօրյա աշխատանքի եւ իմ գործընկերների ամենօրյա աշխատանքի մասն այն, որ որակի ներկայացումով պահանջները ավելի հստակ, ավելի վերահսկելի եւ բարձր լինեն, այդ ուղղությամբ առաջընթաց պետք է տեսնել, պետք է մեծ ցանկություն ունենալ, որպեսզի չտեսնեմ, բայց բնականաբար այդ անելիք մենք ունենք եւ դրա մասին բաց խոսում ենք։ Արձագանք։ Պարոն Խաչատրյան, պարոն Փաշինյան եւ ես մի ընդհանուր ծանոթ ունենք Արտակ Քամալյանը։ Այրանց տան մոտ նա փոս էր առաջացել, այն տպավորությունը, որ սմերչով խփել էին։ Հիմա դրա համար վճարվելա, թե չէ։ Էլ եմ ասում, Երևան Սևան Մարուղիով եկեք գնանք, տեսեք քանի հազար փոս է առաջացել։ Իմ տնից ես դուրս եմ գալիս, մի օր կարող եմ, չգիտեմ, այսենց այդ կես ժամը նկարեմ, տեսագրեմ, բերեմ ուղարկեմ ձեզ, որտեղ ես այնքան հաշվելու ներվ չունեմ։ Մեկին հանձնարեք ձեր աշխատակազմից, թող հաշվի, քանի հատ փոս կա Ադոնց 6 հասցեից մինչև Բաղրամյան 40, հա, չեմ իմանում, մինչև այս ազգային ժողովի մուտքը 19-ը։ Տեսեք, արդյոք դա մսխում չի։ Դա մսխում է, որովհետև փողը տվել եք, կառուցվել է եւ վերջ։ Կառուցման ժամանակ եղել է անհարմարություն, մսխվելա քաղաքացիների ժամանակը եւ ռեսուրսները։ Այդ փոսերի պատճառով պատկերացեք մեր հայրենակները ստեղ նստած մարդիկ ընթացագործին կամ ժողովրդական լեզվով ասած խադավիկին ինչքան փող են տալիս։ Հիմա ասում եք, չի մսխվել։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Ես արդեն նշեցի, պարոն Խաչատրյան, դուք կարող եք փոսեր տեսնել ոչ միայն այն փողոցներում, որոնք վերջին
ժամանակահատվածում են կառուցվել, այլ առհասարակ Երևանում բնականաբար երթևեկելուց կարող է տարբեր տեղերում տարբեր ժամանակներում կառուցված կամ նորոգված ճանապարհների վրա փոսեր առաջանան, դա նոր երևույթ չէ, կոնկրետ Երևանի մասին չեմ ուզում ասել, որովհետև Երևանում ամեն դեպքում ճանապարհները սպասարկում են Երևանի քաղաքապետարանի կողմից եւ հուսով եմ գործընկերները հիմա ձեր շատ հասցեներով բոլոր տեղեկությունները եւս մեկ անգամ կստուգեն, եթե դրանք առաջացել են կատարողի կողմից որևէ դեպքում ոչ պատշաճ պարտավորություններ կատարելու հետևանքով, ապա հետևողական կլինեն, որ դրանք վերացվեն առանց պետական միջոցներ մսխելու, այսինքն այն բոլոր հանձնարարությունների շրջանակում, որոնք տրված են եղել կատարողին։ Շնորհակալ եմ։